Իհարկե, ստում ամերիկանքում շատ ու շատ տեղերում բացեր կան ու եւ բոլոր ոլորտներում եւ առողջապահություն, կրթություն, տրանսպորտ եւ միացած ոլորտներում ուղղակի միջոցները, որ ներգրավում, պետք է հստակ իմանանք ինչի համար են ներգրավում եւ ունենք արդյոք կարողություններ մեծացավալ ծրագրերի իրականացման։ Ինչի համար են ստացվում, որովհետեւ հնականութած խոսակցություն է գնում Հայաստանում ատոմակայան կառուցելու մասին։ Հիմա այդ ատոմակայանի կառուցումը շատ ավելի մեծ ռեսուրսներ է պահանջելու, քան Հյուսիս հարավ ավտոմայրում։ Ունենք մենք կարողություն ատոմակայան կառուցելու համար, կամ ուղղությունները Իրան Հայաստան երկաթգծի կառուցման մասին։ Մենք ունենք այդ կարողությունը, այնպես չէ, որ միջոցները բերենք, հետո պարզվի, որ քներեք չեն կարողանում կառուցել։